Այսօր տեսնում ենք, որ մի շարք քաղաքացիներ, հասարակական գործիչներ, քաղաքական գործիչներ հավաքվել են Գրիգորի Խաչատրովի դատն է ընթանում։ Ինչ կասեք, հա, ստեղծված իրավիճակի մասին, ընդհանրապես այս դատավարության։ Ես ուզում եմ դատող դատավորին ասել, հին հռոմում մի հատ հին ու շատ արդար օրենք կար։ Անարդար դատավորի կաշին հանում էին, քաշում էին աթոռին, այն աթոռին, որտեղ պետք է նստեր հաջորդ դատավորը, ու ստիպում էին հաջորդ դատավորին նստել այդ աթոռի վրա։ Ու հաջորդ դատավորը, երբ նստում էր այդ աթոռին, գիտեր, որ հաջորդը, եթե անարդար դատանի, լինելու է իր կաշին, իր կաշին քաշած այդ աթոռին։ Դա հին օրենք է, դա ես չեմ ահաբեկում ոչ մեկին, պարզապես զգուշացնում եմ, արդար դատեք, արդար դատաստանանեք, մենք եկել ենք մեր հերոսին, տալիս եք, տանում ենք տուն, որտեղ մեր հերոսը հանցագործ չի։ Մեր հերոսը հանցագործ չի, քանի որ ոչ մի հանցանք չեք գտել, եթե գտնեիք, դռնփակ չէր լինի մեր դատը, դատավարություն դռնփակ չէի քանի, ինչ որ սարկած էփաստ խած բաներով դուք չեք կարող մի մարդու դատել, որ ամբողջ երրորդ կորպուսի ժամանատարն է եղել, որին դուք իսկ մեդալ եք տվել, հերոս եք ճանաչել, ու որի շնորհիվ է, որ այսօր այդ 8 գյուղերը, որ հիմա նվիրատվություն եք փորձում անեք նրան պահելով ապօրինի, բանը չկարողացաք դեռևս 1 տարի առաջ հանձնել թուրքերին, ու նորից չեք հանձնելու, Գրիշին տալիս եք, տանում ենք տուն, արդար դատաստանով, որովհետև նրա վրա չկա ոչ մի հանցանք, այլապես քրեական հանցագործության դատարանով կդատեիք, ոչ թե ձերս թազասարկած եսի մինչով։ Մենք սպասում ենք, որպեսզի Գրիշը դուրս գա արդարացված, այլապես հաջորդը դատավոր դատվելու ես դու, այսինքն դատվելու ես սենց թե նենց, եթե դու իրանց ես ծառայում, չենք գնալու, մինչև Գրիշին չտակ տանենք, քանի հանգիստ դեռ սպասում ենք, եկեք ուղակի համը մի հանեք, որտեղ ստեղ հիմնական ու մարտական ընկերներն են, գալու են, շատանալու ենք, չեն գնալու, պետք լինի սուտկով ենք նստելու, ինչպես կասեր Գրիգորի Խաչատուրովը, ով նահանջի Նիկոլա, չենք նահանջելու, սպասելու ենք ու քանի բանը բանից չի անցել, տվեք Գրիշին, տանենք տուն, այդքանը ընդհանրապես։ Մեր վերջին հաղթանակած գեներալն է Գրիգորի Խաչատուրովը փաստորեն, եւ այսօր երկրապահի օրն է, վաղը Շուշի ազատագրման օրը։ Թուրքերի թուրքացեղ Նիկոլի Քեմալի Պորնինգների մոտ ամեն ինչը գնում է սիմվոլիկայով։ Թուրքերը սիրում են, չէ՞, սիմվոլիզմով աշխատելը։ Նրա ես կզարմանայի, եթե ուրիշ օրը ներ դատավարությունը, որովհետև հերոսներին միշտ հերոսական օրեր են դատում, ինչպես Քալվաջարը հանձնեցին Մոնթեի ծննդյան օրը, դա իրանց համար նորմալ է, որ այսօր են Խաչատուրը, ընդհանրապես Խաչատուրովներից իրանք ահա որ վախենում են այն բանով, որ գիտեն, որ վաճառվող չեն, մի տան մեջ 3 հատ հերոս ունեն, էլ չասեն գեներալ կամ ինչ-որ աստիճան, այդ մարդկանց սիրում է ժողովուրդը, այդ մարդկանց արած սխրանքները տեսնում է ժողովուրդը, տեսել է ժողովուրդը, իգրի վրա փորձեցին, սարքեցին, ինչ-որ մի ձևի անընդհատ փորձում են տղաների միջոցով Յուրի Խաչատուրովին սանձեն, այսինքն սանձելը որն է, փորձում են այդ մարդուն էլ վերացնեն, ինչպես վերացրին մնացած հերոսներին, ասելով ինֆակտ ինսուլտի, ասեմ, որ չեք մարսելու, Գրիշին մենք ձեզ չենք տալու, որովհետև հերիք եղավ մեր հերոսներին խժարեք, մեր հերոսները բանտերում են, իսկ մեր ժողովուրդը նստած դեռ մտածում է, Երևան չեն հասնելու, այստեղ չեն գալու, հասել են արդեն, մեջի դեն սարքել ձեր կառավարության շենքը, երևանցիներ, հելեք ձեր հերոսներին սատար կանգնեք, քանի ձեր երեխաներին չեն սուննաթել Երևանի մեջտեղը, մեռա ասելով ինչքան եք քնելու, վեր կացեք, բոլորի դատարանի առաջ ենք սպասում, եթե Գրիգորին դուրս չեկավ, հենց այստեղ նստելու ենք նստացույցի իր մարտական ընկերներով, ոչ եմ անելու, ես կոնկրետ նստելու եմ, ով որ ստեղից գնա, ով որ նահանջի մինչև Գրիշի մասին բառացի չլինի արդարացում, Նիկոլա, մինչև վերջ, իսկ Նիկոլ կարծում եմ արդեն ամենասարսափելի քֆուրն է, հիմա Հայաստանում մոր քֆուրից սարսափելի է Նիկոլ ասել ինչ-որ մեկին, այնպես որ եկեք ես թուրքերի դեմը առնենք, եկեք մեր հերոսներին զոհ չտանք, եթե Գրիգորի Խաչատուրովը այսօր չազատվեց, դա նշանակում է նրանք առաջիկա մի քանի օրվա մեջ, քանի որ արդեն գիտենք ստորագրել են, բանի Տաուշի 8 գյուղ տալու են, ներառյալ 7 գյուղ տալու են ներառյալ Քերքին, ներառյալ Տիգրանաշենը, որ ոչ բոլորը գիտեն այդ անունը, դրա համար էլ ասում եմ Քերքին,
Իսկ Քյարքին տվին դու Երևանում Երևանցի հանգիստ շնչելու հնարավորություն չես ունենալու ոչ թե ապրելու կամ աշխատելու։ Վերկացեք ժողովուրդ, ձեր հերոսներին անտեղի դատում են, մեր հերոսներին անիմաստ քաշքշում են։ Եկեք չթողնենք մեր հերոսին խաժարեն։ Դատավոր լսվես, չգիտեմ ազգանունդ, որտեղ որո մեջ փոխվում եք այդ մանկամսուրից բերածներդ, տենց էլի ժամու մեջ փոխվում եք։ Մանկապարտեզի մի խումբը գնում է, մանկապարտեզի մի խումբը գալիս է։ Անգրագետներ, այսօր ձեր պրակտիկանտին հարցնում եմ, ասում եմ, ես ճիշտ հասցեում եք էլ բանը Թիֆլիսյան խաչուղի 3/9-ն, ասում եմ, չգիտեմ, ասում եմ, բա դու ով ես, ասում եմ, դատապաշտպանի օգնականն եմ, ասում եմ, բա որ չգիտես, դու ստեղի չես անում, ասում եմ, ես դեռ պրակտիկա եմ, բայց 3 ամսից աշխատել եմ, այ այդ են ձեր դատավորները, չգիտեն, որ հասցեով են եկել աշխատանքի ու որ հասցեում ինչ պետք է անեն։ Ես նորից եմ ասում, քանի դեռ չես արժանացել հին հռոմի պատմությանը, իսկ սա ձեր համար ու գրոզա չի արդեն, սա իրականությունն է, բաց թողեք մեր հերոսին, չենք նահանջելու ոչ մի քայլ, մեր հերոսին տվեք, տանենք տուն, այդքան բաննա ոչինչ չի արել, եթե անգամ ընկեր ինչ-որ հողակտոր է գնել, դա դեռ չի նշանակում նա դրա մեջ մեղավոր է, նրա մեղքը ո՞րն է։ Հիմա ձեր ընկերները ինչ որ արել են, դրա փոխարեն բռնենք ձեզ, դատենք, ճիշտ է դա։ Էդ ինչ հապուշություն է, կոռուպցիա չէ, մի չէ, սաղ աշխարհը կերակ, թուրքերը այդքան վճարեցին թավի շարիկ, իբր թե ձեր կարճ խելքով, բայց մեղավորները նրանք են, ովքեր ինչ որ հողագտորներ են գնում սեփական հայրենիքում, հա, այսինքն այդ ձեր տված մեդալները, այդ մնացած բաները դուք ինքներդ ձեզ եք հակասում, դե որ նա մեղավորա, կոռուպցիաներն է, ով է գերագույն գլխավոր հրամանատարը, դու ես այդ ճիվախ, այդ թուրքի ճուտ։ Հիմա արի ու մի ասենց տեղ դատարանի առաջ, Նիկոլ, դու թուրքի ճուտ ես, ու եթե մեր հերոսին չտաս տանենք, քեզ պրոստը թուրքա վայել ենք սատկացնելու, մեկա սատկելու ես, բայց դատելու ենք նոր սատկացնենք, որովհետև դու պետի օրինական ազգային դատով սատկես, հետ տվեք մեր հերոսին, դուք իրավունք չունեք հետ հերոստղային դատելու, նա բան չի արել, նա ոչինչ չի արել։